Ինչու հիմա Մակրոնը որոշեց արտահերտ ընտրությունների գնալ, ինչով է դա պայմանավորված։ Դե այդ որոշման ֆորմալ առիթը Եվրախորհրդարանի ընտրության արդյունքն էր, որտեղ Մակրոնի առաջնորդած վերածնունդ կուսակցությունը բավական էական պարտության գրեց ուլտրաաչ ազգային միաբանություն կուսակցությունից, բայց կարծում եմ բուն պատճառը ավելի խորն է եւ ընդհանուր առմամբ Մակրոնի եւ նրա առաջնորդած կուսակցության ներքաղաքական խնդիրները ունեն բավական վաղուցվա պատմություն։ Մենք հիշում ենք, թե ինչպիսի բողոքի ակցիաներ էին իրականացնում օրինակ ֆրանսիացի ֆերմերները եւ ընդհանրապես տնտեսական դժգոհությունները բավական մեծ են, նաեւ խոշոր հաշվով քաղաքական արտաքին քաղաքական հաջողություններ Մակրոնի կառավարող ուժը ոչ միայն չի գրանցել, այլ նաև օրինակ Ֆրանսիայի ազդեցության ավանդական գոտիներում տեղի է ունեցել նահանջ, ես նկատի ունեմ աֆրիկյան մի շարք երկրներ, եւ այս իմաստով կարծում եմ Ֆրանսիայի նախագահը պարզապես առիթն օգտագործեց ներքաղաքական դիրքերի հստակեցման համար, առավել եւս, որ աշխարհաքաղաքական իմաստով մենք տեսնում ենք Ֆրանսիայի ջանքերը միտված այս կամ այն վևեռում գործընկեր գտնելու, մասնավորապես նկատի ունեմ այն, որ ընդամենը շաբաթներ առաջ Չինաստանի նախագահն էր այցելել Ֆրանսիա, հետո օրեր առաջ մենք տեսանք ԱՄՆ նախագահ Բայդենի այցը, այսինքն աշխարհաքաղաքական երկու գլխավոր մրցակիցների այցեր Փարիզ, ես կարծեմ նրանցից յուրաքանչյուրը իր տեսանկյունից որոշակի ակնկալիքներ ունի Ֆրանսիայի դիրքավորման եւ դիրքորոշման առումով, եւ այստեղ արդեն Մակրոնի համար անհրաժեշտ է իսկապես ունենալ այդ ներքաղաքական հստակեցումը հետագա գործողությունները ծրագրելու համար։ Մակրոնը այս կերպ փրկում է իրավիճակը եւ ինչ է ուզում սրանով ասել ընդդիմությանը։ Ես կարծում եմ օգտագործելով այս առիթը Եվրախորհրդարանի արդյունքի հիման վրա, ընտրության արդյունքի հիման վրա արտահերտ ընտրություն անցկացնելու առիթը, նա առնվազն փորձում է գոնե այդ որոշումը կայացնել, այսպես ասեմ, իր համար որոշակի, այսպես շահեկան դիրքերից, իհարկե պայմանական իմաստով, նկատի ունեմ այն, որ այդ ընտրությունը անցկացնելու որոշումը կայացնում է ոչ թե ընդդիմության պահանջով կամ քաղաքական ներքին իրադարձությունների ճնշման ներքո, այլ պարզապես օգտագործելով այս առիթը ցույց տալու համար, որ ահա ինքը բավական լայնախոհ է այդ տեսանկյունից եւ փորձում է ընդառաջ գնալ քաղաքական իրավիճակին, ընտրողների կամքին եւ նաեւ ներքաղաքական առումով տալ հնարավորություն դիրքերը կամ իրողությունները հստակեցնելու։ Իսկ մնացյալը ամեն ինչ կարծում եմ կախված է արդեն ընտրության արդյունքից, եւ դա ցույց կտա, սա շանս է ընդդիմության համար արդեն համապետական մակարդակում իր դիրքերը ամրացնելու, թե Ֆրանսիայի նախագահի համար, չնայած Եվրախորհրդարանի այս ընտրությանը կրած անհաջողությանը, այդուհանդերձ դա ներսում վերածել որոշակի թեկուզ մասնակի հաջողության, բայց արդեն շատ թե քիչ երկար ժամանակի կայունության առումով, հաշվարկով նկատի ունեմ օրինակ ընդհուպ նախագահի հերթական ընտրություն, որը նախատեսված է 2027 թվականին։ Եվ այս առումով Ֆրանսիայի մարտահերթ խորհրդարանական ընտրության արդյունքը թերևս կառաջացնի նաև հարց կախված իհարկե ցուցանիշներից, թե արդյոք այդտեղ էլ անհաջողության մատնվելուց հետո Ֆրանսիայի նախագահը կգնա արդեն նախագահի արտահերտ ընտրության, թե ոչ, ես սա կարծում եմ կախված կլինի նրանից, թե արդեն ինչպիսի ցուցանիշներ կարտանագրվեն եւ ինչպիսի ցուցանիշով կհաղթի ընդդիմությունը, եթե դարձյալ ինչպես Եվրախորհրդարանի ընտրությունը աչ ուժերը, ուլտրաաչերը կարողանան հասնել հաջողության։ Պարոն Բադալյան, ձեր կանխատեսումը ո՞րն է, ինչ շանսեր ունի Մակրոնը, ինչ շանսեր ունի ընդդիմությունը եւ բնականաբար դրանց ելքը Հայաստանի հետ հարաբերություններում։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, որ համաշխարային այսպես միջավայր է ձևավորվել, որտեղ բավական անկանխատեսելի են քաղաքական ցուցանիշները, օրինակ նույն Եվրախորհրդարանի արդյունքը, ընտրության արդյունքը Գերմանիայում բավական անկանխատեսելի զարգացումներ ցույց տվեց, իհարկե քրիստոնեա դեմոկրատները ավանդաբար դարձյալ հաղթեցին, որոնք այսօր ընդդիմություն են իդեպ, բայց մնացյալ առումներով եղան անակնկալ արդյունքներ նաև Գերմանիայում։ Այս իմաստով ընտրողները իսկապես դարձել են ընդհանրապես աշխարհաքաղաքական իրավիճակին համահունչ անկանխատեսելի։ Իհարկե բավական բարդ վիճակ է տնտեսական առումով, եւ սա իր դերն ունենալու է կառավարող ուժի հանդեպ վերաբերմունքի իմաստով, բայց նաև անկանխատեսելի, օրինակ Մակրոնը իր առաջնորդող քաղաքական ուժով
փորձելու է թերևս շատ սուր կերպով խաղարկել Ռուսաստանի գործոնը, օգտագործել այն ընդդիմության դեմ, եւ ինչպես սա կաշխատի, բական դժվար է ասել։ Ընդհանրապես մենք տեսնում ենք, որ արևմտյան էլիտաների համար Ռուսաստանի այսպես ասած հրեշավոր կերպարի ստեղծումը ծառայում է իրենց հասարակություններին վերահսկելի, այսպես իրենց տրամադրությունների տակ պահելու համար, բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ այս 2-3 տարիների ընթացքում մեծ հաշվով այդ գործոնը սկսել է աշխատել ոչ այն արդյունավետությամբ, ինչ սկզնական շրջանում, եւ արդեն ֆրանսիացի ընտրողների քվեարկությունը ցույց տա, թե այստեղ ինչ հարաբերակցություն կստացվի խոշոր հաշվով սոցիալ-տնտեսական խնդիրների եւ ահա այս Ռուսաստանի կերպարի խաղարկման դիմակայության այս արդյունքում։